Բարև ձեզ երեխաներ, ձեր հետ ես եմ Տիգրան, մենք այսօր ենք խաղում Սան Անդրեաս, էլի մոտ ու էլի ընտրում ենք մեքենա։ Անցած սերիայում մենք գնացինք BMW-ով, այս սերիայում մեկ էլ գնանք ջորիով։ Իմ երեք մարդն է։ Գնանք ու անենք ինչ։ Օգն, լավ։ Գնացինք։ Ես չեմ խոսում ինչ բարդ էր որ հասանք։ Տակ էս ջորին ակուրատնի պարկով կանենք, որտեղ մեզ էլ է պետքը, չանք։ Բախարա, վսյո։ Ի, բայց ես ես արել եմ, արա։ Արել եմ ես ես միսյան, խետ բան չէ արել։ Չջոգինք։ Արել եմ ես ես արա։ Կարող ու սախրանի շիտու է։ Չուր մետ խնդիր ալը կայնեք։ Լով, պարժվեց ես են միսյանա, որ ես չեմ կարեց է անը, ու դրամարը սնց հատի, պաստորը նինք ճիշտ է, շարը եմ իրա վրա։ Ոյց նենց էր լագում ես խաղը, միատ 07 է անը, միատ անստում էի, միատ 07 է սա։ Նենց լագեց էդ պահին, որ ասեցի էլ թե ես մոտ կաշեմ, մի խոսքով լավ։ Հիմա միսիա չունենք անենք, երեկ եթե պատրուգայի միսիան անենք։ Ջան, կակրազ ընկելու հնտուննա, մաշն է մի թեստ է, որ մենք ընկելու հնտուննա։ Կայլում ենք, այս այնց, արի, արկեզի իմա տանում ենք, կավե, բար տանենք, բար, հա, բար կտանենք, արա տեղ տվի գրա։ Լանք, հեսա բար մոտի կայլի, էլ չի ստոպ տամ, նամիտ մատս կպավ, ստոպ տվի, բայց հիմա մենք ստե, մեն լավնա ջորիս, ես ինչ ջորիլը BMW ունենք, իկ մաշնա ունենք, ապսուր BMW-վ չտարանք, Սյո, հիմա իրան տանում ենք տուն։ Արի նստի մեր ջորյան։ Այսոյան, նստի էլանք։ Արը պիպի պարը։ Ես մաշտակից նենց եմ քաշը, որ մենակ ես ունենամ ես մաշտ։ Այդ ընց եմ քաշը ես մոդը։ Եթե նկատ, ինչպես տեսակ, նկատեցի կարել ճիշտ։ Իմ մաշնի գույնը փոխվում է, ընդհատրոպ են մեկ։ Այդ նրանից է, որ իմ մոդից է նխոսքը, մոդը սատենց։ Սմա հետո էլի կգա։ Մի խոսքով լավ, ինչ-որ է էլի կավարտենք։ Լայք է դրեք բաժանորդագրվեք, ես ու ջորիս ձեզ ասում ենք ցտեսություն։